մեր սարքավորումներում հագեցվածությունը, որը եզակի է Հայաստանում, ամեն ինչը ներմուծված է Հոլանդիայից և այդ շարքի ընկերությունից։ Սա մենք անվանում ենք գյուղատնտեսության ինդուստրիալիզացիա։ Այստեղ առաջին բերքը երբ կհավաքեն, Մայիսի սկիզբը։ Վերջը պայմանագրերի մեջ 10 հոգից ավելի եկել են նույնիսկ զավակների միջոցով, որքան մեզանից առաջ։ Խնդրում եմ, բան չշատվեց, հա։ Վրաստանից եկել են, Ռուսաստանից եկել են, Հայաստանից 7-8 հոգի եկել են, ասում եմ, Գնացում ենք, թե ինչպես ապրանքը հասցնենք Հոլանդիա, որովհետև դա բորսայական ապրանք է, բորսայական, այո, երևի հասավ Հոլանդիա, արդեն անսահմանափակ հրաշալի Իսկ մենք ինչով ենք օգնել ձեզ։ Որքան եք օգնել չեմ կարող ասել։ Իսկ ինչով ենք օգնել։ Չեք խանգարել, օգնել եք, սուբսիդիա։ Չէ, սուբսիդիաներով օգնել եք։ Հոյակապ։ Մենք այստեղ 28 տեսակի սորտեր ունենք վարդերի, փնջային և միագլխանի, ամբողջ ձախ մասում միագլխանի վարդեր են, աջ մասում փնջային վարդեր են։ Այս նոր կուլտուրան, բացի տնտեսականից, ինքը քաղաքակրթական շատ էական և կարևոր նշանակություն ունի։ Ինչ որ այստեղ կարողացանք ստեղծել, շատ դժվարություն ունի, շատ երկար կլիներ։ Հետո Ֆանտանի ժողովուրդը շատ մեծ մասը բարեացակամ, հյուրընկալ ժողովուրդ է։ Հիշում եմ մի անգամ ինչ որ էր, որ մտան գյուղ պատահաբար, մինչև դուրս եկա, գյուղը ուխտի օր էր, չէ, շատ հաճելի հիշարժան գյուղի ժողովրդին կբարևեք, այդ օրվանից շատ ջերմ հիշողություն։ Վստահ ենք, որ հենց Հայաստանի անունը կարելի է օգտագործել, նույն որակը որ ստանալու ենք, արժի հենց մեր կոմերցիոն ապրանքանիշը հենց այդպես էլ կոչվի։ Մեզ համար յուրաքանչյուր ծաղիկն է կարևոր։ Սա մեր վարդերի աճեցման տարածքն է, որը որ մենք արդեն տեսանք, մեր տեխնիկական սարքավորումները։ Ամբողջը էլ ուրիշ որևէ տեղից որևէ այլ կոմպոնենտ առնելու կարիք չկա։ Ընկերությունը այս ամեն ինչը Այո, ամեն ինչ ունի, լրիվ կոմպլեկտ է։ Այսինքն մի տեղից եք վերցնում, էլի նկատում։ Ունենք մեկ շինարար, ով շինարարությունն է անում, և մեկ մատակարար, որ մատակարարում է ամբողջ ջերմատան մասերը։ Պարոն Պապյան, ճիշտն ասած, չգիտեի, որ վարդը բորսայական շատ մեծ հնարավորություն։ Այդ նշանակում է, որ վաճառքի խնդիր չկա, ընդհանրապես մնում է լոգիստիկայի հարցը լուծել ու վերջ, լուծվեց այդ հարցը։ Շատ լավ, շնորհակալ եմ։